Ուժեղ քամիների ու չոր եղանակի պատճառով ԱՄՆ-ի Արիզոնա նահանգում շարունակվում են անտառային հրդեհները։ Առնվազն 4 տարբեր հատվածներից սկսված հրդեհների արդյունքում այրվել է 5500 հեկտար անտառածածկ տարածք, այրվել է նաև մի քանի տուն։ Հարակից Crown King համայնքի 350 բնակիչները ենթակա են մոտալուտ էվակուացման։ Սա այս տարվա հրդեհներից առաջինն էր։ Անցյալ տարի ամառային սեզոնին բռնկված 2000 հրդեհների պատճառով այրվել էր 4000 քառակուսի կիլոմետր տարածք։ Ամերիկացի միլիարդատեր Էլոն Մասկն այս ամիս կմտնի պատմության մեջ ևս մեկ պատճառով այն, որ նրա SpaceX Dragon անվանումը կրող մասնավոր տիեզերանավը կկցվի տիեզերական միջազգային կայանին։ 2011 թվականից ի վեր, երբ ամերիկյան շատլ մակնիշի տիեզերանավերը դադարեցրին թռիչքները, NASA-ն թռիչքների համար կիրառում է ռուսական Սոյուզ մակնիշի տիեզերանավերը, ամերիկացի յուրաքանչյուր տիեզերագնացի մեկ տեղի համար վճռելով $50 միլիոն։ Այժմ թռիչքի ավելի էժան եղանակներ որոնելու գործը հանձնվել է մասնավոր ընկերություններին, որտեղ առաջնային տեղ է զբաղեցնում Մասկի SpaceX ընկերությունը։ Մայիսի 19-ին Ֆլորիդայից տիեզերք կարձակվի Falcon 9 հրթիռը, որն իր հետ կտանի Dragon տիեզերական խցիկը։ Ապառիկ քարտերով դրամական մուծումներ կատարում է ամերիկացների մեծ մասը, սակայն քարտերը, որոնք համարվում են ամենաապահով վճարումների եղանակը, ԱՄՆ-ում հաճախ են դառնում, այսպես ասած, հարձակման թիրախ, ինչի արդյունքում էլեկտրոնային գողերը յուրացնում են պարտակարտերի դրամական պարունակությունը։ Ինչպես օրինակներից մեկն այս սարքն է, որը հայտնաբերել են բենզալցման մի կայանի քարտով մուծման սարքի տակ, որը գրանցել է այն բոլոր քարտերի գաղտնի տվյալները, որոնցով մարդիկ այստեղ մուծել են բենզին գնելիս։ Դեռևս պարզ չէ, թե որքան ժամանակ է այս սարքը կպած եղել քարտով մուծումներ կատարող սարքին, սակայն ինչպես հատուկ ծառայությունների մասնագետներն են ասում, շատ հնարավոր է, որ նման սարքեր ԱՄՆ-ի տարբեր հատվածներում տեղադրված լինեն միաժամանակ, ուրեմն խորհուրդ է տրվում ամերիկացներին, մինչև գնումներ կատարելը նայել, արդյոք չկա ամրացված տարօրինակ սարք։